Cristone Jovertavara Cancusac Suțian, Recavar, Levon Șirinian, Narten, Mezmotagavarume, Mecașhatume, Caracin, Lerat Vagani, Urich, Eterum, Paron Șirinian, Barevces, Șapatore, Varcapet, Nicol Pașnianihet, Arta Hortara Can, Ujerihet, Handip Mane, Naev Masnac, Selectuc, Vesta Abar, Canarkelec, Naev Arcahis, Ursteț, Fatira Viciac, Naev Ait Handipumis, Mecorarac, Nicol Pașnian, Herahosa Zruicer, Unețel, Rusastanina, Hagav, Vladimir Putin, Iet, Nahaskaran, Coracar, Cazer Handip. Pan, եւ ընդհանրապես բովանդակություն ինչպիսին էր եւ ինչ տպավորություն դուք ստացաք ասեմ նախ այդ հանդիպումները խորհրդատվական են այսինքն պաշտոնականության ընդունված ձև ու կարգ չկա կա կարգապահություն եւ բոլոր հարցերի որոնք մեր կարծիքով հրատապ են կենսական են եւ գլխավոր են տվյալ ժամանակաշրջանի համար քննարկման են ենթարկվում եւ համախոհություն առաջանում, որպես կանոն հաստատվում է կամ մերժվում է, պաշտոնական հաստատման մասին չի խոսքը, եւ այդ իմաստով շատ արդյունավետ աշխատանքային մթնոլորտ է առաջանում, որտեղ որոնք որևէ հարց չի լուծում, այլ լուծում է ընդհանուրը։ Սա ընդհանրապես ես ենթադրում եմ, որ ժամանակին այս մարմինին կարելի է տալ ոչ պաշտոնական իմաստով պետական խորհրդի կարգավիճակ, դա շատ կարևոր է։ Մանավան չկայացած ինստիտուտներով պետության պարագայում։ Պարզ է, որ մեր ինչպես արդեն 30-40 տարի է մեր բոլոր քննարկումների, ինչպես որին ես մասնակցել եմ, հիմնականում խոսքը Արցախի խնդրին, մեր ժողովրդի անվտանգության եւ պետականության ուրեմն հարցերն են արձարծվում։ Այդ իմաստով կարծիքների տեղեկատվության շատ կարևոր փոխանակություն է եղել։ Եվ առաջարկներ են եղել եւ նաեւ հիմա իմ կողմից կարող եմ ասել, որ անգախ դրանից ինչ է, մեզ պետք է համընդհանուր ուրեմն մոբիլիզացիա, մոբիլիզացիա է պետք շատ համազգային, ներքին կայունության բացարձակ գերակայություն է պետք, որովհետեւ մենք գիտենք, որ այստեղ բախվում է աշխարհի մասշտաբով եւ դրա արձական կարծախում է ուրեմն ժողովրդավարության այդպես ասենք, արևմուտքի եւ ոսկե հորդայի արևելյան քաղաքացիների միջը, մոնղոլա-թաթարական, կարող եք ասել ռուսական եւ այլն, այս արդեն ես ավելացնում եմ, այս որ այս բոլորը ուրեմն մեր դիտարկման մեջ է, բարձր որ կոնկրետ բաներ են եղել, որոնց մասին չարժե խոսեմ, բայց ամեն դեպքում Արցախի շուրջ խոսակցություն եղել է շատ լուրջ։ Ինչ կոնտեքստում եք խոսել։ Կոնտեքստը բնական է, առաջին հերթին անվտանգության խնդիրն է եղած, եւ երկրորդը ուրեմն անվտանգության խնդրի հետ միասին նաեւ Արցախում պետականության կայացման հարցն է, որ պիտի շարունակվի, որտեղ պատերազմից հետո ինչ որ բաներ են եղել։ Հիմա ես դրանից դուրս գալով կարող եմ իմ կողմից աս ուրիշներ թող իրենց ասեմ, ես կարծում եմ, որ Հայաստանը լայնորեն պիտի բացվի Միացյալ Նահանգներ, ինչպես որ ասվել է, Ֆրանսիա, Հնդկաստան եւ այլ երկրներ, եւ նույնիսկ այն պարագայով ես կոնկրետ իմ գուսակցության ամնիստիում Միացյալ Նահանգների դեսպանատանը եւ այլն, նույնիսկ Հայաստանի իշխանությունները, եթե ինչ որ բաներով կաշկանդված լինեն, դա շատ մի կարևոր է, որովհետև դուք պետք է իմանաք մեր պատմությունը, մեր աշխարհագրությունը, պայմանագրային այն իբրև թե պարտավորությունները, որ տրվում են։ Այս փոխմբռումը կա ամեն դեպքում։ Միանշանակ կա եւ այսպես։ Ես իմ տեսակետը ասել եմ ներսում, դրսումել եմ ասում, որ այս ամբողջը ուրեմն 44-յարը պատերազմից հետո կազմակերպված է Ռուսաստանի կողմից եւ հիմա այդ բոլորը ինչ որ կատարում է, հա, ադրբեջանցիների ռազմական կամ նման գործողությունները ուրեմն Արցախում կազմակերպվում են Մոսկվայի հետ համադրաբար, այստեղ հակադրություն չկա։ Ես նույնիսկ վատ բան կարող եմ ասել, սա ուրեմն ես մեկը նոր եմ ավելացնում, էլի շատ հնարավոր է, որ մեր ժողովրդի հերթական նրադեմ գործնեության էսկալացիայի մի փուլ է սկսվել Կրեմլի նախագծով Ադրբեջանի իշխանության, ուրեմն մասնակցությամբ եւ դերակատարման։ Գործարքի հետ գործում ենք։ Այո, միանշանակ։ Դա այդ գործարքը Սումգայիթից սկսած, Սումգայիթից դրանից առաջ նաեւ արեստականորեն, ովքեր որ Ղարաբաղի հարցի վերաբերյալ ձեռները շփեցին, նաեւ Հայաստանում են դրանք, հետո պաշտոններ ստացան, բայց
Սա ինձ համար ոչ մի կասկած չունի։ Հիմա ի՞նչն է հարցը։ Մեր ժողովրդի մեջ պատրանք կա։ Ես ուզում եմ մի ամեն ինչ մենք հանգիստ հասկանանք։ Այն ռուսը, որ իրենց պատկերի մեջ կա, այդպիսի ռուս, ուրեմն 21-րդ տարի կեսերից առնվազն, Լենինից սկսած ավելի շուտ, չկա այդպիսի ռուս։ Կա այսպես ոսկեհորդագոչվածը, մոնղոլա-թաթարական ձուլվածքով, սլավոնական խառնուրդով մի զանգված, որը ունի եվրասիական քաղաքացիություն, որը մեզ հետ որևէ առնչություն չունի։ Դրա համար Հայաստանը պետք է առաջին հերթին ձեր միջոցով, Քարոշճյան եւ այլ միջոցով աշխարհին փոխանցի այն պատկերը, որ կա քրիստոնեական Հայաստանի հնագույն աշխարհի բաղադրիչի լուսավորչական եւ այն այս բաները պետք է լինի եւ մենք ռուսական աշխարհի մաս չենք կարող լինել։ Մենք այնտեղ խորթ ենք, ավելին ասեմ, ինձ թվում է թուրքերի եւ ռուսների միջև էթնո արյունակցական կապ կա, ոսկեհորդան դրա օղակն է։ Ուզում եմ ասել, ես իմ կարծիքը ասել եմ, հիմա ինչպես հաշվի կառնվի, բայց կարևորը, որ բոլորիս մոտ կար մի մտահոգություն, որ մենք իրենից անկախ հանգամանքներում, մեր պարագայում անկախության ճանապարհ բռնած Հայաստանը, որ գալիս է Ռուսաստանի պատժամիջոցների հետ կապված, մենք մեզնից անկախ կարծես թե նորից ենք անկախանում, հեռանում ենք, եւ դա շատ, եթե մենք այս փուլը կառավարելի դարձնենք եւ անվտանգ անցնենք, դա մեր պատմության երջանիկ պահերից մեկն է։ Մենք վերջապես պորտալարը կտրում ենք մի իրականությունից, որը մեզ հետ որևէ առնչություն եւ ոչ մի հարազատություն չունի։ Դա ճիշտ է, պարոն Շիրինյան, այնքան էլ հեշտ գործ չէ։ Շատ դժվար է։ Քանի որ մենք արտախորհրդանական ուժերի տեսակետը մեծ հաշվով գիտենք, այստեղ դուք պարբերաբար մյուս ուժերի ներկայացուցիչները հայտնում են, հետաքրքիր է, դուք, ես վստահ եմ, նաեւ մյուսներն են կիսում այդ տեսակետը, որ Հայաստանի անվտանգության ապահովման մոդելի վերանայման անհրաժեշտություն կա այսօր։ Ինձ հետաքրքիր է այդ հարցը, քննարկվել է եւ այս հարցի հետ կապված փոխմբռնում կա իշխանության։ Ես կարող եմ ասել հետեւյալը, մի քիչ հստակ չասեմ, էլի։ Վաղուց է այդ հարցը ասունացած, ես իմ ընկերները, գործընկերները, նաև մտավորական միջավայրի հետ, Հուսակցյան եւ այլն, վաղուց հասունացած, եւ այդ գործը պետք է չուշացնել արդեն։ Չուշացնել, եւ սա պետականության առավելությունն է։ Անշուշտ այդ հարցը քննարկվել է, մենակ ես չեմ, ուրեմն պարզ է, որ բոլորի մոտ այդ ակնհայտ բաները կա, եւ բոլորն էլ երևի հասկանում են, որ դե առած Ռուսաստանի Ադրբեջանը չի կարող գործել։ Մի բան ավելացնեմ, մեր մոտ ինչն է թերագնահատվում, կարծում եմ հետեւյալը, որ այս երկիրը, հետսովետական տարածքը, Ուկրաինայում ինչ որ չափով եւս, մեծ բալտիկան չեմ կարող ասել, ուրեմն կառավարվում է ռուսական գաղտնի ծառայությունների կողմից։ Ժամանակին պատերազմ նախորդին, ուրեմն Խադարգովսկին հրապարակեց ցանկ ռուսական կաղտնի ծառայության հետ աշխատացող, ուրեմն հայերի, որ եւ ասացել չէ, ինստիտուտները Հայաստանում պետական ոչ մի խնդիր Ռուսաստանի համար չունեն, դրանք կամավոր կկառավարվեն նրանց կողմից։ Հիմա սա մեր մասին։ Երկրորդ մասը, երբեք չպիտի մոռանան, որ Ալիև կրտսերը, Ալիև նախորդի զավակն է եւ առաջացել է դասական ԿԳԲ-շնիկին տանիքում, չէ, հայր գեներալ էր եւ գուցե գեներալ գնդապետ պետ անվտանգության։ Ես չեմ ռուսական պետական ավանդույթի տեսակետից, երևի ուրիշներն էլ հավանաբար, բայց ռուսական, նա նույնիսկ կարող է ենթակայության մեջ է ծառայության իմաստով, եւ նա կանի այն, ինչ որ կհրամայեն, իսկ այստեղ սա բացառում է նրանց ինքնուրույն գործունեությունը։ Հիմա Թուրքիան գործընթացի մեջ ընդգրկված է, թե չէ, կարծում եմ այո, ընդգրկված է, որովհետև դուք տեսնում եք, որ դա բանից է, Լենինից է գալիս, մենակ Քեմալի ժամանակը չի, Ռուսաստան ունի արևելյան քաղաքականություն եւ նրա բաղադրիչը Թուրքիան է։ Ուրեմն այստեղ մենք գործ ունենք հստակության իմաստով, Ռուսաստան, Ադրբեջանը որպես գործիք, Թուրքիա համագործակցության հետ։ Թուրքիայի ակտիվությունը դժվար առաջ մասել, բայց կա, սա, բայց շատ չպիտի շատ սարսափեցնի, մենք ուրենք ուրիշ սարսափել է մի բան, որ պիտի անենք։ Մենք պետականության կայացման շատ արագ վերականգնման խնդիր ունենք, երբ դաշնակիցների որոնման դրա ենթատեքստում ամբողջ բանակի արմատական վերազիման եւ ոչ ռուսական մոդելով։ Մենք դրան կանադանանք, պարոն Շինյան, ես նշեմ, որ քիչ առաջ Արցախի ազգային ժողովի նախագահ Արթուր Թոմասյանն է ուղերձով դիմել Արցախի ժողովրդին, ես նպատակարարում եմ գտում հիմա ընթերցել այդ ուղերձը։
Արցախի հանրապետությանը վերաբերող սկզբունքային բոլոր հարցերը որոշվում են Արցախի հանրապետության անվտանգության խորհրդում։ Այնպես չէ, որ ստեղծված իրավիճակում պատասխանատու միայն երկրի նախագահն է կամ անվտանգության խորհրդի քարտուղարը, պատասխանատու են անվտանգության խորհրդի բոլոր անդամները։ Թոմասյանը նշում է, որ իրավիճակի ճշգրիտ վերլուծության հնարավորություն ունենք բոլորս, և եթե անվտանգության խորհրդում կան մարդիկ, ովքեր համաձայն չեն, առաջ չեն շարժվում։ Ինչպես նաև, եթե անվտանգության խորհրդում կան մարդիկ, ովքեր համաձայն չեն խորհրդի կայացրած որոշումներին, կարող են դուրս գալ այդ խորհրդի կազմից։ Բարեբախտաբար այդպես չէր մինչև գազատարի պայթյունը, և այդպես չէ նաև հիմա։ Անյետև ասում է, Արցախը կանգնած է լոկալ պատերազմական գործողությունների առջև, և մենք ոչ միայն ուժային, այլև իմաստուն դիվանագիտության պետք է աշխատենք բոլորի հետ։ Փակագծերում գրված է Հայաստանի գործընկերներ, Ռուսաստանի խաղապահուժեր և այլ կառույցներ։ Հեշտ է մեղքը բարդել մեկ անձի վրա և դրան դարձնել քավության նոխաս, պատի առիչ է դրան անդրադառնալը, և նաև այստեղ նշում է, որ ընդհանրապես խաղապահների առաքելությունը բարի կամքի դրսևորում է պատերազմող կողմերի միջև, զերծպահելու նոր պատերազմների ծագումից, բայց աշխարհը սրընթաց փոփոխություններ է ենթարկվում, ալեկոծվում է հին աշխարհակարգը, և մեր աչքի առջև նոր աշխարհակարգ է ձևավորվում։ Ու եթե ԱԺ խմբակցություններն անկախ քաղաքական հայացքներից և անվտանգության խորհրդի բոլոր անդամները ճիշտ համադրում չան, մնալու ենք հին աշխարհակարգի փլատակների տակ։ Բավական հետաքրքիր հայտարարություն է, շատ հետաքրքիր է, բայց այստեղ մի բան կա։ Պատերազմական իրավիճակում Արցախահայությունը կարող է թույլ տալ նույն սխալը, ինչ որ եղավ հիերարխիան իշխանության իրավիճակում բացառիկ արժեք ունի, և երբ որ կոլեկտիվ կառավարման են ասնում, նրա ես ինչ որ կա իբրև թե դա կարող է աղետի բերել, ինչպես որ Ջաբրայլուն եղավ, չէ, հիերարխիա չի եղել։ Ես մի բան եմ ուզում նաև արցախայերի համար հատուկ մի բան ասեմ։ Բարեկամներ, էլի, եթե խորքը գնաք, Ռուսաստանը երբեք խաղապահ գործողություն չի արել և խաղապահ զորքեր չունի։ Սա հասկանում եք, թե չէ։ Դա այդպես եղել է Գետաշենի առաջ, Կալցե օպերացիայի ժամանակ և այլն, և ուշացել։ Ընդհանրապես խաղապահություն ռուսական պետական ավանդույթի մեջ չի, դրա անվանտակ տեղավորվել։ Հետևապես իրենք ևս չեն տեսնում այդ բոլորին, ինչ է կատարում, կարծում են Բաքուն գազը պայթեցրել իր կամքով, հա, ուրեմն, և դրա համար իրենք այլ որ ասում են, հստակ պիտի ուղեր ցեղեն Միացյալ Նահանգներին, Մինսկի խմբին ընդհանրապես, և մնացած նաև նրանց, ովքեր հայ ժողովրդի բարեկամներն են։ Ես քանի որ իմ անունից եմ ասում, իրենք չէ, Ռուսաստանի պետությունը Հայաստանի բարեկամը չէ, դաշնագիցը չէ, դա թշնամի պետություն է, նա բարեկամ է Ադրբեջանի պետականության, այդպես եղել է Քեմալից սկսած, այդպես շարունակվել է Նախիջևանի հայաթափման, այդպես եղել նաև ապրիլյան պատերազմի օրերին։ Հիմա ընդհանրապես, որ մեկ ինչ վիրավորեմ, մի բան ասեմ, էլի, քաղաքականության մեջ քծնանքը, հա, երթումները որևէ արժեք չունեն, բացի դիմացինի դիրքերի թուլության մասին վկայությունը, քաղաքականության մեջ արժեք ունի ուժը և կամքը։ Ես կուզենայի, որ մեր քաղաքական պատմությունից մարդիկ դասեր քաղած լինեին, որովհետև աղետը կարող ուրիշ լինել, բայց հանսկան, իհարկե, ես չեմ ավանդյուրայի կոչանում, դիվանագիտությունը չեմ բացառում, բայց ուրեմն գործը գցել դիվանագիտության առանց ռազմական բաղադրիչի զրո արժեք ունի, նույնիսկ վնասակար է։ Ուրեմն բերեք այս դիալեկտիկան դրամանչուն վահենք, առաջին հերթին հզորություն է պետք, պետականություն է պետք և այն։ Եվ ես նոր մի քիչ առաջ մի բան եմ արել, թող լավ կլներ, որ Արցախի ազգային ժողովը կոչով դիմեր արցախահայությանը, հայրենատարության կոչով, հատկապես երկրորդ-երրորդ նախագահներին, բազում նախարարներին, որոնք ծվարեն վերլուծական կենտրոնների քչփորողներին, որոնք Հայաստանում գիշեր ցերեկ իշխանապողության հարցով էին զբաղված, թույլ չտալով Հայաստանի պետականության արագ վերակազմակերպմանը և խանգարելով, և նաև բազում այն զորահրամանատարներին, որոնք հաջողությամբ չկարողացան կազմակերպել Արցախի պաշտպանությունը, խոսքը արցախահայության մասին է։ Ես նորից կրկնեմ, թող ազգային ժողովը դիմի արցախահայության հայրենադարձության կոչով, իրենց ունեցվածքով, ամեն ինչով, վերադառնան, պաշտպանեն։ Ես չեմ առանձնացնում արցախահայությունը հայությունից, բայց պարզ է, որ յուրաքանչյուր բնակավայրի պաշտպանության գործը երկրամասի առաջին հերթին տեղի բնակչության գործն է։ Այսպես որ գնանք, կարծում եմ նաև թող դիմեն ոչ թե էլի Պուտինին և մյուսներին, որ դիմում են, իսկ Պուտինը լավագույնս կառավարում է գործընթացը, Մոսկվայում ես գիտեմ, Ռաստով և ահռելի քանակությամբ արցախահայության
ուրեմն ներկայացներ կան։ Ես վերնախավ նկատում, մեկը մաթեմատիկով է զբաղված, մեկ, բայց մեծ մասը նաև քաղաքականությամբ է զբաղվել։ Վերեք հայրենիք թող վերադառնան եւ մենք միասին պաշտպանենք Արցախը եւ Հայ Արցախից 40 հատ նախագահ է եղել։ Մի մաս Հայաստանում, հետո ստեղ են շարունակել։ Բոլորը նախարարներ, արտգործ, չգիտեմ ինչի, ինչ կան գեներալներ կան, ինչ կան դրանց դենչիկներ կան, համհարձներ կան, չէ, ծառաներ կան։ Այդ բոլորը թող վերադառնան Արցախ։ Ես մեր եւ ոչ Հայաստանի, ոչ Ջավախի, ոչ մեկի վրա այս բերը չեմ գցում, ոչ էլ Սփյուռքի։ Բայց իրենք պարտավոր են վերադառնալ իրենց հայրենիք, թե չէ այդ բոլորը խոսակցության բաներ են։ Իսկ մնացածը ես խնդրում եմ, հա, առաջարկում, պահանջում եմ քաղաքականությունը բարել քաղաքագիտության նորմատիվների մեջ։ Ուրեմն չեմ ուզում, որը մեկին չեմ ուզում վիրավորել, բայց քզնանքը քաղաքականության մեջ դիմացինի թուլության արտահայտությունն է, եւ դիմացինը լավագույնս ուրեմն օգտագործում է հակառակորդ այդ առումով եւ կառավարելի է դարձնում։ Արժանապատվություն լավագույն հատկանիշն է։ Հայոցյանը վերադարձրեց իր արժանապատվությունը, նա բոլոր հարցերը կլուծի։ Ես կարծում եմ դրամաբանական չէ, երբ որ Արցախը կամ Արցախի ղեկավարը դիմում են ռուս խաղապաններին, դիմում են Վլադիմիր Պուտինին, կամ օրինակ պատերազմը սկսեց, ռուս-ուկրաինական պատերազմի մեկնարկի սկսեցին ողջունել Ռուսաստանի այն քաղաքականությունը, որը ճանաչեց Դոնեցկի, Լուգանսկի, որը շակյարմով հասկանալի չէ դա։ Չէ, հասկանալի չի իրենք ինչի համար էին Հայաստանի Հանրապետության տեսակետը փայլուն է։ Ուրեմն ակտիվ կամ դրական չեզոքություն։ Իրենց պարզ չի, որ երբ որ ուրեմն Դոնեցկի, Լուգանսկի այդ պարագաները ողջունում են, եւ նույնիսկ այստեղից ջրականից փախած մարդիկ գնում էին, առաջարկում էին գնան Դոնբասում կռվեն ուկրաինացիների դեմ, պարզ է, որ այն բարակթելը, որ մենք ունենք եւ առաշխարում դիտվում ենք ռուսական, ես ոնց ասեմ, տիրակալության զոնայի, չգիտեմ ով ենք, ինչ ենք, հա, ուրեմն ունենք համագրություն աշխարհում, եթե հետ գոլոշյանում է։ Ես կարծում եմ արժանապատվությունը ավելի լավ է, քան նման բաներ անելը։ Սա մենք մի բան պետք է ընդունենք, չէ, եթե 30 տարում, չէ, հաջողություն չենք ունեցել, պատերազմ ջախջախվել ենք, ինչ որ մի տեղ սխալ ենք եղել, դրա մեջ քծնանք առաջին տեղը նկատի ունի, երկրորդ կոռուպցիա։ Դուք նշեցիք ձեր խոսքում, խնդրում եմ ոչ մեկը չվիրավորվի։ Դուք նշեցիք, որ մենք պետք է այսօր դաշնակիցներ փնտրենք, հա, բավական հետաքրքիր փորձ եմ, ես փնտրում եմ, դուք փնտրում եք, եւ այսպես ընդհանուր ասեմ, միասին փնտրում ենք, եւ բավական հետաքրքիր է, որ նմանատիպ զարգացումների ընթացքում ենք մենք փորձում հասկանալ, որ ուղղությամ պետք է գնանք։ Նույն փարոխի դեպքերից հետո այս անգամ բավական հասցեական հայտարարությամբ հանդես եկան Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները։ Ձեր թույլտվությամբ ես շատ կարճ ներկայացնեմ այդ հայտարարությունները, որպեսզի մեր հեռուստադիտողներին էլ պարզ լինի։ Օրինակ պաշտոնական Ֆրանսիան մարտի 25-ի երեկոյան մտահոգություն է հայտնում Լեռնային Ղարաբաղում ադրբեջանական բանակի դիրքային առաջխաղացման առնչությամբ եւ կոչ է անում բանակը վերադարձնել նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության դիրքերին։ Այնուհետ ստացվեց հաղորդագրություն Միացյալ Նահանգների մայրաքաղաքից, Վաշինգտոնից, եւ պաշտոնական Վաշինգտոնը նշեց, որ ուշադրությամբ հետևում է շփման գծում հաստատված իրավիճակին, եւ Նահանգները խորապես մտահոգված է Ադրբեջանի զորքերի տեղաշարժերով, եւ զորաշարժերը եւ էսկալացիայի տանող այլ միջոցառումների անպատասխանատու են միջոցառումները, եւ անհարկի սադրիչ նման հայտարարությամբ հանդես եկավ Միացյալ Նահանգների պետ դեպարտամենտը։ Իսկ պարոն Շինյան, բավական էր ըստ Ամերիկայի կողմից, այո, Ադրբեջանի քայլը, բավական հետաքրքիր, որ այս հայտարարությունից հետո մարտի 26-ին ենք մենք ստանում Ռուսաստանի կողմից հայտարարություն, որտեղ երկու կողմերին էլ կոչ է անում, ինչպես սովորաբար է եղել, հա։ Իմ ասածը չի, իմ ասածն է, չէ, դրա համար հետևությունները Ստեփանակերտից թող հայացներն ուղեն նաև ուրիշ տեղեր։ Իրենք ինչքան ուրեմն փորձեցին տեղավորվել ռուսական խողովակի մեջ, այնքան խողովակը նեղացավ եւ շնչայղձեր լինելու։ Ուրեմն պիտի ռիսկի գնալ եւ մտածել է պետք։ Հայաստանի քաղաքական պատմությունը իմանալ է պետք, իրական պատմությունը, բոլշևիկների գրածը չի, եւ չէ սովետային պատմաբանների գրածը։ Ուրեմն մենք ունենք ճանապարհ, եւ այո, աշխարհը պիտի, Միսկի խումբը պիտի աշխատեցնել, որտեղ Ռուսաստանը պարտավոր է համահավասար ձեւով դերակատար լինել։ Ամենց որ այստեղ ոչ մի բան չեմ ասում, բայց շատ ենք ասել, մեր անվտանգությունը մեր կողմից կազմակերպելու հետ միասին մնացածը պետք է արվի երկրորդ այդ չերտով, խոշոր տերությունների հետ, ասեցի որոնք, հիմա, բայց հարցը այսպես է, հա, ես Արցախի իշխանություններին հարցը կտամ, թող չպատասխանեն, ես երկու տարվա ընթացքում բանակի վերակազմությունին չափով են արել,
քանի հոգու են պատժել պետական դավաճանության կամ անգործության համար եւ ինչպիսի գնահատական են տվել պետության ինստիտուտների աշխատանքի դարել են թե չէ Հայաստանում շատ արեցին որ մտել արդյոք ես դեպ դրանից հետո փարիսեցություն չի այդ բոլորը շարունակել նույն կյանքով ապրել նույն տղիագներում նույն ճոխության մեջ ցնցել Հայաստանը եւ այլն այստեղ մի գիտեք խորքի ինչի մեջ է Խորքը այստեղ ոչ միայն Արցախի դեմ է ուղարկված, բնականաբար այնտեղ հարվածը, այստեղ Հայաստանում անկայունություն ստեղծելն է եւ այսպես կոչված թաթարական, թուրքական մի պետություն, ինչ որ մեկն էլ եկել էր բարբաջում էր Հայաստանին եվրասիական միություն տանելու ընդհանուր պետության գործը գլուխ բերելու մասին է, որտեղ մենք ոչ ապագա ունենք, ոչ էլ դաշնակիցներ ունենք։ Մոսկվայի ջանքերը դրա վրա են։ Նա փորձում է այս ճանապարհով Հայաստանի հաջորդի զրկել պետականությունից ամենաթույլ կետը Ստեփանակերտն է պարզել բայց նրանք ունեն նաև ավանդույթ նրանք Ստեփանակերտի միջոցով կարողանում են կարողացել են Հայաստանին քաղաքականություն թելադրել կարծում եմ այս անգամ դա չի լինելու բացառված է Ստեփանակերտը Հայաստանին եւ ոչ մեկը չէ պիտի Երևանին քաղաքականություն թելադրի ոչ Մոսկվան ոչ Վաշինգտոնը ոչ Դելին եւ այլն Ուրեմն այս փորձն է, պետականության վերացման խնդիրն է։ Դրա համար մենք ավելի խորքը պիտի գնանք եւ համազգային զորաշարժ լինի։ Իսկ պետությունը պետք է շատ ակտիվ վերակառուցվի ոտի վրա, ժամանակ չկա եւ խելոք այսպես մտածելով քայլեր անի։ Եթե չլներ այո, երկուսի հայտարարությունը Մոսկվան չէր արձագանքի։ Եթե չլներ Տիգին Թրեյսի Սև լճի օրերին Սյունիք այցելելը Մոսկվան Զանգեզուրը տարել էր Ալիևի ձեռքով։ Դրանք դաշնակիցներ են, պատրանքներ չունենակ։ Ռուսաստանը մեր դաշնակիցը չի։ Չեմ ասում ամեն օր գորգորացեք, բայց աշխատեք այս շրջագծի մեջ։ Մնացածը լուծելի հարցերը։ Պարոն Շենյան, բավական հետաքրքիր մի բան էլ կա, երբ որ Արցախում մտահոգի զարգացումներ են լինում, դրանից առաջ կարծես թե մի տեսակ տրամաբանորեն Հայաստանի քաղաքական դիսկուրսում նետվում է հակառուսականության այդ թեման, հա, որ այ տեսեք հակառուսական քայլեր արեցին, այսպիսի բան եղավ։ Դա պատահական է լինում։ Մենք մեր տուն տեղն ենք պաշտպանում հակառուսական, ասենք ձեզ, երբ որ Հայաստանը փորձել ազգային իր կյանք կազմակերպել, դա որակվել է հակառուսականություն։ Բայց գներեք էլի բառ չեմ ուզում ասել եթերով էլի այն լավ բառը բոլորի վրա հասկանում եք ինչ կա ոչ Հայաստանում հակառուսականություն չկա բայց եթե Ռուսաստանը պիտի շարունակի հա ուրեմն նույն քաղաքականությունը ոչ միայն հակառուսականություն պիտի լինի այլ նաև ուրիշ բան ինչ հակառուսականություն մեղադրանք է իրենք Հիտլեր բան երբ որ հիմա Ուկրաինայում հակառուսականություն կա թե չէ մտել են Խերսոն ավերում են Մարիուպոլը վերածել են Գերնիկա իսպանական Պիկասոյի նկարը հիշում եք ուրեմն ուկրաինացիները առ Ռուսաստան սիրով պիտի լցվեն եթե այդպիսի հակառուսականություն կա հաջողությունը պարտավոր է աշխարհում եք ուրեմն հակառուս լինել եթե դա դրա մասին է եւ ես դիմում եմ աշխարհի բոլոր հայկական կառույցներին այսօր դեսպանատների ռուսական դիմա ցույցերը սկսեք ուրեմն ազատություն արցախին կարգախոսով բարձրացեք այլապես մեզ այդ հոգեկան հիվանդության վիճակի են բերել լոսում ապրում են հա ուրեմն դոլարի ուրեմն ներքնագի վրա քնում ռուսական ռուբլին երկրպագում հայաստանը մոռանում սա հոգեկան հիվանդություն է թե չէ Ամբողջ Սիդնեյից մինչև Լոս, չգիտեմ, Պեկին եւ այլն, սկսեք Ռուսաստանի դեմ բողոքի ակցիաներ։ Այս բոլորը կատարում է Կրեմլին նախագծով, նաեւ արմյաշկեքի ջանքերով, որոնք վխտում են Ռուսաստանում, վխտում են Հայաստանում եւ 5-րդ Չարասյան օգժանդակությամբ։ Դուք չեք նկատել, որ մի պահ է լինում, երբ Մոսկվա, Բաքու եւ Երևան սինխրոն աշխատանքի ոչ է նկան։ Չեք նկատել։ Այդ ռևանշիզմի չու տեղավորեցին ազգային ժողովում, խնդիրը ի՞նչն էր, ի՞նչ են անում, բացի երկու տարի պետությանը պարապուրտի մատնեցին վերակառուցման հարցով և չհնարավոր չեղավ այս պետությունը հանքիստ ժողովրդը կյանք ունենա, վերքերը բուժի և կազմագերպի պաշտպանությունը և այլն, հա՞ Ես է ուրեմն այնպես որ հակառուսական, հակաթուրքական հերիք է զզվեցնել այդ տերմիններով, եթե հակառուսականություն կա այդ իմաստով, Եթե Հայաստանի վրա են գալիս, ես հակառուս եմ։ Եվ ոչ մի ձևով չեմ ամաչում ասեմ։ Եթե գալիս են հնդի ուրեմն Զանզիբարից, ես հակազանզիբար եմ, եթե Հայաստանի վրա են գալիս։ Մի հատ է պիտի սիրենք։
Qarabaghtsiner sirets'in inch statsan arser ein artadun che hay zinvornerin dimavorelen yerpeve torterov yegele inch tve statsan qaroghe paruxi vera adrbejantsik chekan et ontse vor nun rusakan zorkh durs e galis adrbejantsin mtnume met qaroghe batsel yes arachagume shat sirel rusnerin Պարոն Շինյան, նաև մի կարևոր հարցի կուզեմ առադառնալ, օրինակ արևմտյան դիվանագետները, Միսկի խմբի նախկին համանախագահներ, վերջերս նշում են, որ Ռուսաստանը ոչ Միսկի խմբի ձևաչափում, ոչ այլ հարթությամբ չի կարող ապահովել միջնորդական խաղարար առաքելություն, և պետք է մտածել այլ միջազգային մանդատի մասին։ Ըստ էության, դուք դա հնարավոր համարում եք այսօր, որ մենք կարողանանք այն աշխատանքը այնպես կատարել և հասնել նրան, որ միջազգային խաղապահներ լինեն Լեռնային Ղարաբաղում։ Ինչի մասին Շարլ Միշելը իդեպ Բրյուսելից հանդիպումից հետո հսցեական հայտարարեց, բայց դրանից հետո որևէ կոնկրետ քայլեր չեն ուզում, իրենք չեն ուզում, ուզում են ռուսների հետ ուզում են հարցերը կարգավորել, նրանք էլ ծև են կարգավորում, արեցին Սումգայիթից մինչև այսօր, չէ՞, Սումգայիթը սպանդի ենթարկվեց սովետական իշխանության տարիներին, Արցախահայությունը, ադրբեջանահայությունը դուրս վռնդվեց Ադրբեջանից, Բաքվում սպանդ եղավ, Մնաց լղիմը, այս գեներալների միջոցով կեսնել ազդեցին, չէ՞, որոշ մասով։ Հիմա ինչի մասին է խոսքը, այս ճանապարհը մահվան ճանապարհ է, կասկած կա, այս բոլորն արվում Հայաստանի պետականությունը զրկելու համար, ներքին պառակտումներ եւ այլն։ Բայց հիմա կտրուկ քայլեր արկածախնդրություն չեն լինի Հայաստանի համար։ Միշտ էլ արկածախնդրություն է, նայած արկածախնդրությունը ինչի հասկացում։ Ես կարծում եմ հիմա միջազգային իրավունքի վրա մենք կրտնած, շատ խելոք ձևով հանգիստ պետք է շարժվենք, բայց ասեմ մի բան, տագնապինգնելու բան չկա, Ռուսաստանը գնում է անգում, Ուկրաինայում նա հերթական ջախջախիշ պարտություններ է գրում, և Եվրասիական միությունն էլ է յատնել քայքայման վիճակի մեջ են, Ռուսաստանն էլ զսպաշարիկների մեջ է, ես արձում եմ այստեղ չպետք է շտապենք, թող ամեն մեկ իր գործնանի, բայց մարդիկ պետք է հասկանան ինչ են անում, և այդ հայ ժողովրդից անկախ, այսպես ասեմ, հիմնական մի մասով հանեմ էլի, այսպես Աստծո երջանիկ տվածով, այսպես կարծես Հայաստանն անկախանում է 1000-րդ անգամ, մետրոպոլյան գնում է, նավը խորտակվում է, և մենք նավի ոչ նավը մեր բարեկամը չի, բարեկամ լինի, չպետք է խորտակվենք, այնպես որ ուկրաինական իրադարձությունները ցույց են տալիս, որ ուրեմն, եթե նույնիսկ հաղթի, որ չի հաղթելու, Ռուսաստանն ընկավել է երկրորդ ուրեմն Աֆղանստան ճահիճի մեջ, և դրանից դուրս չի գալու, նա այնտեղից փախավ սովետի փլուզումով, ես չի լինելու, դրա համար հիմա իսկապես մեր իշխանությունները և Արցախում և Հայաստանում շատ հանգիստ պետք է աշխատեն, իհարկե մոբիլի, բայց մի բան, բանակը, պետությունը, հասարակությունը անընդհատ վերակառուցման ակտիվ բանական, այսպես ասած, գործընթացի մեջ պիտի լինի, և մենք հաղթած ենք։ Պարոն Շիրինյան, Հայաստանի քաղաքասարակության ներկայացուցիչները հայտարարությամբ են հանդես եկել, կոչ են արել միջազգային հանրությանը և մարդու իրավունքների պաշտպանության միջազգային կառույցներին ձեռնարկել բոլոր անհրաժեշտ քայլերը պաշտպանելու Լեռնային Ղարաբաղի բնակչությանը և ապահովելու, որ Ադրբեջանը դադարեցնի իր մարդու իրավունքների խախտումների քաղաքականությունը, բայց բավական հետաքրքիր է, տարբեր փորձագետներ այստեղ մեջբերում են վերջերս Շուշիում, եթե չեմ սխալվում, ՄԱԿ-ի ներկայացուցչի կողմից մասնակցել է միջոցառմանը և այլն, և ասում են, այ միջազգային իրավունքը վաղուց էրոզիայի է ենթարկված։ Միջազգային իրավունքը էրոզիայի չի ենթարկվում, մենք ենք էրոզացված։ Աշխարհը մեզ դիտում է ռուսական աշխարհի մաս։ Բժեզիսկին գրքի մեջ է գրում, Հանտինգտոնն է գրում, մենք ռուսական աշխարհի մաս ենք, այս ընկալումը 30 տարում պետք է փոխվեր, չէ, ինչ կապ ունենք, նրանց հետ, մենք Բյուզանդիայի մասել ենք եղել, հետո ինչ, ինչ եմ ուզում ասել, 30 տարում քարոշչությունը, գիտությունը, կրթությունը, ինչ է արել այս պատկերը փոխելու համար, հիմա սա արդյունք է, չէ, հիմա եթե արդյունք է, բայց մեկ է, նրանց մոտ իմացողներ կան, մենք պետք է հստակ բացադրենք, ասենք և ասենք, այո, հիմա ես ձեզ տարօրինակ բան չասեմ, մենք Ռուսաստանի դաշնակիցը չենք, Ռուսաստան մեր դաշնակիցը չի, այ ուկրաինացիները, եթե պատերազմից հետո հիմա ընթացքում մտածում են, մենք բնական դաշնակիցներ ենք, քրիստոնյական քաղաքության մաս ենք, մետրոպոլյան երկուսիս ազատություն, անկախություն չի ուզում տալ, իրենց մարմնի մեջ տեղավորել Լուգանս տանեց, մեր մարմնի մեջ տեղավորել է Սևլիջ, Ալիև և այլն, այսինքն պարշտի, որ այստեղ շահերի համատեղում կա, այս գործը արվել է, թե չէ, իսկ մնացած երկրորդ չերտը, այո, քաղաքացիական
ուրեմն հասարակության որոշ մասեր, բայց բանաձև մեջ բոլորս միտեղ հիմա ավելի լավ աշխատեն։ Ինչ ասեց Վարշավայում Բայդենն, ասեց, որ այսօրվա հակասությունը աշխարի քաղաքակրթության եւ ավտոկրատիայի միջև ավտոկրատիայի։ Նույն Բայդենը չի ասել Հայաստանը ժողովրդավարական է եւ հրավիրել վարչապետի։ Վարչապետը մասնակցեց։ Այսինքն հիմա մեր լրատվամիջոցները, եթե 5-րդ շարասյուն չեն, հակապետական չեն, օտարի շահեր չեն սպասարկում, Ալիևի ավտոկրատ վիճակը կարողացել են ներկայացնել։ Դեմոկրատ է դու։ Հա, բայց իհարկե լրատվամիջոցները, բոլորը, ովքեր արել են, անում են, ովքեր չեն անում, ովքեր չէ, գիշերցել են ցույցի գործատուլի հետևից են, բան գործ չունեն։ Գիսա, տեսեք ինչ է լինում։ Ուրեմն Ալիևը ավտոկրատ է, բացարձակ տեր է։ Ոչ միայն ավտոկրատ, այ ասում եմ, էթնոկրատ է, ինչու։ Այդ պետությունը կառավարվում է, չէ՞, ուրեմն այդ Ալիևյան եւ ուրեմն այդ Փաշայևների կլանների կողմից, կլանային պետություն է, որտեղ ճնշված են ազգային փոքրամասնությունները, բոլոր սեգմենտները։ Այ հիմա այս ժամանակ ես առաջարկում եմ Հայաստանի նաեւ քաղաքասարակության ներկայացներին, ուրեմն կոնսորցիատիվ ժողովրդավարության մոդելը, ուրեմն կիրառել պետությանը եւ ուրեմն ներկայացնել աշխարհին, որ ես դեմոկրատիայի լավագույն օրինակ ես ամբողջ Անդրբովկասի համար։ Եվ մենք գնում ենք, թե չէ, հիմա մեր խնդիրը այդպես է, չէ՞, ոչ թե արցարը երթումներ, գիշեր ցերեկ, այդ պիտի այդ հեռուստաընկերությունների քաղաքական ռուսական մասերն արգելել Հայաստանում, այդ Ռասիա 24 եւ այլն, որոնք որ միտված են, մշակույթ անենք միջից։ Ուրեմն այս պարագայում մեզ համար դժվար է Ալիևին ներկայացնել ավտոկրատ այդ դեպքում։ Մաքի ամբյոնից տա հնչում է, թե չէ։ Այդ դեպքում ինչպես են գալիս տեղավորում։ Չեք անում, անում են, ինչ եղել, իրենք էլ ակտիվ են։ Պիտի հիշել, ուրեմն եվրասիական այս տարերը թուրքերը, ռուսները ակտիվ են քաղաքականության մեջ։ Գիշատիչ են, տանում են, վերցնում են, գիշեր ցերը կորչես անում, տանում են։ Ուրեմն դեռ համար հայությունը հոգնածություն պիտի հանի եւ մնա իր պատկերի մեջ։ Զգոն, ամենակարևորը, զգոն լինի։ Զգոն լինի, ուղեղով լինի, հիմա խելքով շարժվելու ժամանակ է։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, պարոն Շիրինյան։ Տաղավարում էր քրիստոնեական ժողովրդավարական կուսակցության ղեկավար Լևոն Շիրինյանը։